Hela kanisas, tenam kfur, heli durs, varta, banor, shos. Chapetit horra. Che, harevana. Harevana, mer harevana. Aha. Okko tenas kezi kjulleng banor asik khelok bana. Vegesh Terakte doshets bernet ink uzmer vor yes iran khpey Harevane Ha ink uzmer vor khpey Aras yes sens ari chem khpelu chem khpum Harevane inch kapumni hamaykha Desi ira vonts asem migich kopit yerni Materinnerits ha Shat modik shat shat Verche Banarets khpets khpets Հետո ընդ միգիշ տղես, դե տղես։ Ինչով խփեց էդ են ասել։ Գալխով խփեց։ Քթին ձեր։ Հա, ստիս խփեց։ Բայց հետա որ տղես ասած ոչ թե հորս խփեք, բան, բանը բռնի տա։ Աստեղ էս են խփին։ Երկաթով խփին։ Բայց էսի յուղապետի թորը խփեց։ Մակերիշ կազմակերպ չստաղ ժողովրդը իրար հետ են գերել։ Դա ձեզ ինչու են հենց ձեզ ասում։ Իրանք վարված են որտեղ էս 90-ական թվականներից ես մասնակցել եմ Հայերենական պատրիարքին իրանք վարված են որ իրանք չեն կարող իմ հետ մի Ոբշեմ ես Ինչ ունեք իրա հետ չէ Ոչ մի բան, ոչ մի բան։ Դի հենց ես։ Չես դե գնացեք ես հարց իրաց տվեք խիգվինցի։ Ասում եմ յանի ես եմ կազմակերպիչը, հա։ Արա որերի ինչ ա եղել դրա այդ։ Էս հիմա վրա ա եղել։ Սրան դրտում են որ իմ տղուն կպնեն, իմ տղեն էլ իրաց տման տղա չէ, իրանք ղզիկ են։ Իմ տղեն կարգի ծնողի տղա է։ Իսկ իրանք ամենաաշխարհի կեղտոտ մարդիկ են։ Բայց իմ վիճակը լավ չէր։ Իմ վիճակը լավ չէր։ Ես կարող եմ իմ տեղը մեկ ուրիշ եղներ։ Անդներ գետինը չեն լինել։ Բայց ես մի քիչ ցիկ փայլով ես բան արեցի։ Ես դեռ չէի գալիս։ Բայց բժիշկներ ասին, հենց ցմի ինձի, խրգում է Երևան։ Հենց ցմի, հենա բժշկուն ասա, իմ վիճակը վատ է։ Ասին վատ ասելով գիտես ինչա։ Գլխա ուժը, գլխա ցավեր ունեմ, ինչ որ ասին, բանա, երակիցը ինչ արունա գնաց է, ինչ արե, պիտի գնամ կապետ, կատեա, կատե տամբա, չէ, չեմ եթալու։ Չեմ եթալու, ես ձիգ մարդ եմ, ես գիտեմ։ Ես կնձիկը պաշտպանեմ։